Սայատնովա աշուղական երգի վաստակավոր կոլեկտիվը վերջին փորձերն է անում պատասխանատու համերգից առաջ։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի առիթով կոլեկտիվը հատուկ ծրագիր է մշակել՝ հիշողության, պահանջատիրության պայքարի երգերով։ Ընդգրկված են առավելապես անցյալի եւ մեր օրերի աշուղների ազգային հայրենասիրական ոճով, թեմայով գրված բազմաթիվ հետաքրքիր ստեղծագործություններ, նրանց մեջ եւ երգեր, որոնք գուցե հնչում են առաջին անգամ գտնված վերականգնված։ Գործնեության երկար տարիների ընթացքում անսամբլը բազմաթիվ համերգներ է ունեցել բազմաժանր ծրագրով։ Այս մեկն առանձնահատուկ է ամբողջ կոլեկտիվի համար։ Մեր երգերով պետք է անընդհատ պահանջատիրական ոգին մեր մեջ լինի, նաև այդ ձևով, այդ տեսակով մեր երգերի միջոցով կարողանանք մարդկանց ոգեշնչել, որ ամեն վարկյան եւ ոչ թե միայն այս տարի եւ ամեն տարի մենք պահանջատիրական հարց ունենք աշխարհին։ Համերգին տեղի կունենա նաև Դլեյաման երգի տեսահոլովակի շնորհանդեսը։ Կատարում է անսամբլի գեղարվեստական ղեկավար ժողովրդական արտիստ Թովմաս Պողոսյանը։ Չնայած երկարամյա գործունեությանը, սա նրա առաջին տեսահոլովակն է։ Դլեյամանը ժողովրդական սիրային երգ է, բայց ժամանակների ընթացքում այն ձեռք բերեց ազգային ցավի, վշտի, արտահայտության իմաստ, համազգային ցավի։ Եվ պատահական չէ, որ իմ ընտրությունը կանգ է առել հենց այդ երգի վրա։ Ապրիլի 12-ից հետո համերգային այս նույն ծրագրով Սայատնովա անսամբլը հանդես կգա նաև Հայաստանի մարզերում, Ջավախքում ու Արցախում։ Ցանկություն ունեն նաև ավելի հեռու, Սփյուռքի և օտար հանդիսատեսին հասնելու, բայց հնարավորություն չկա։ Լուսինե Ղարիբյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։